Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հասկային ժողովի հարգաշան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, մոտ մեկ ամիս ընթացող այս ստի և ատելության շարժումը հաջողություն չունեցավ, որովհետև ժողովրդի կողմից լայն աջակցություն չստացավ։ Այն ուղղված էր մեր անկախության ինքնիշխանության դեմ։ Այս ամենը մեր հասարակության լայն շերտերը հասկացան։ Նրանք գիտեն նաև, թե այս շարժման պարագլուխը ով է։ Դուք միայն տենչում եք գալ իշխանության մեր երկիր վերադարձնելու նախքին արարավոր հանցավոր բարքերը։ Ձեր գործողությունները ուղված են ժողովրդավարության դեմ։ Մարդկանց ազատությունը, իրավունքները, օրենքի գերակայությունը դուք չեք կարողանում հանդուրժել։ Սա է իրականությունը։ Այսօր էլ ստում և խաբում եք մեր քաղաքացիներին։ Բավ է, վերջդրեք այս խեղկատակությանը, վերջապես հասկացեք, որ ժողովրդավար երկրում չեք կարող իշխանազավթում անել։ Թեկուս և դուք մեծ ջանքեր և ֆինանսներ եք դնում, անգամ ռուսերեն տեքստեր եք հնչեցնում, պարզ խնդրելով Հայաստանի Հանրապետություն դեսանտ իջեցրեք։ Մեկ է, չի ստացվելու, դուք ևս մեկ անգամ ձախողվեցիք, դուք մերժված եք այլևս և հավիտյան։